ինչու եմ այսպես հակտվել, ներկայացնում եմ Արցախի ԱԵ-ի կերպարը, Արցախի կնոջ ԱԵ-ի, որը Գերդաստանի մեծ մայրն է։ Մենք պետք է միասին լինենք, պետք է իրար պաշտպանենք, Արցախցի կլինի, Հայաստանցի կլինի։ Ես զարմացած եմ մեր մտավորականության լռության վրա։ Ինչ է, եթե այս վարչապետ կոչեցյալը չլիներ երկրի ղեկավար, պատերազմ կլիներ, չէր լինի։ Մահաբեր իշխանությունը եկավ և հողեր տվեց, և պատերազմ բերեց։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արցախի Հայա Մադլեն Նասրյանը։ Շնորհակալություն Տիկին Նասրյան մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ ինձ հիշեցիք և հրավիրեցիք, չնայած ես իրավունքը իմ բարեկամն է, իմ մտերիմ, այնքան ենք իրար հետ շփվել, որ ես հարազատ ենք դարձել արդեն։ Տիկին Մադլեն ջան, մենք ձեզ միշտ հիշում ենք, մենք ձեզ միշտ հարգում ենք։ Շնորհակալություն։ Դուք արմատներով արցախցի եք, Արցախի ԱԵ-ի տիտղոսն ունեք, կոչումն ունեք, այսօր Արցախը շատ դժվար օրեր է ապրում։ Այ ըստ ձեզ այսօր ինչ է պետք մեզ, որպեսզի մենք համախմբվենք և այս իրավիճակները, որ ամեն օր ինչ-որ մի վտանգի առաջ ենք կանգնում։ Այսօր մենք նույնիսկ հաց ենք ուտում, մտածում ենք, ախր Արցախում երեխա կա սոված։ Այդ իրավիճակների լուծումը ըստ ձեզ որն է, որպեսզի Արցախում կրկին լինի այն մթնոլորտը, որ եղել է միշտ։ Ես ինչու եմ այսպես հակտվել, ներկայացնում եմ Արցախի ԱԵ-ի կերպարը, Արցախի կնոջ ԱԵ-ի, որը Գերդաստանի մեծ մայրն է եղել և նա միշտ իր խոսքը արժեք է ունեցել իր Գերդաստանը։ Հիմա մենք մեր Հայաստանը և Արցախը մի հատ մեծ Գերդաստան է, որը որ ես կցանկանայի, որ իօգուտ իմ հայ ժողովրդի, իմ Արցախի, իմ Հայաստանի շահերը պաշտպանելու այն արտահայտությունները, այն մտքերը կարող եմ ասել, որ իշխան Արցախի և Հայաստանի կլինի։ Խնդրում եմ, ուղղակի պետք է բոլորս մեզ հայ զգանք, հայ լինենք և պաշտպանենք ամեն մի հային։ Ճիշտ է, մեր ազգի մեջ կան նաև, ասենք, ոչ ճիշտ դատող, ոչ ճիշտ քայլեր կատարող, բայց և այնպես, եթե լավը լինի, այդ սխալ մարդն էլ է օգտվում այդ լավից։ Իսկ եթե վատը լինի, այդ սխալ մարդը էլի վատության մեջ է ընկնում։ Իմ ասելը այն է, որ մենք պետք է միասին լինենք, պետք է իրար պաշտպանենք, Արցախցի կլինի, Հայաստանցի կլինի, Գյումրեցի կլինի, Լոռեցի կլինի, ես անուններ չեմ ասում, բոլորս հայ ենք, մենք պետք է մեկս մյուսիս սատար կանգնենք։ Արցախը եղել է, Արցախը դարերի խորքից առանց աշխարհն է։ Այսօր ինչ-որ 100 տարեկան պետությունը, որը որ ազգ չունի, որը որ ազգություն չունի և նա կանգնած Արցախ է պահանջում, ինչու չէ և Հայաստան է պահանջում, որպեսզի իր պատմությունը փոխի, մեր պատմությունը վերցնի, քանի որ տարածքով մենք շատ խորն է մեր արմատները, այո, ուզում են մեր հողերը վերցնել, որպեսզի իրենց պատմություն կերտեն, իբրև հին ազգ են, բայց իրենք ազգ չեն ընդհանրապես, ազգություն չեն, նրանք ընդամենը ադրբեջանցի են, և Ադրբեջանը եղել է
հենց Բաքու եղել է ինտերնացիոնալ երկիր, այնտեղ ամեն ազգ ապրել է։ Ինչ ազգ։ Հա, արմատներով դրանք թուրքեր են, երբ որ ասում են, թե Հայաստանը, երկու Հայաստան, այո, թուրքերը, թուրքմենները քանի հատ պետություն ունեն, միատ նաև քանի հատ, 5-6 պետություն ունեն, ինչու չէ, որ մի փոքրիկ է Արցախը կարող ենք ունենալ, որը արմատներով հենց ի սկզբան է, հայ է ծնվել այնտեղ, հայ է ապրել առ այսօր, և պետք է ապրի, այդ 120,000-ը պետք է ապրի, պետք է գոյատևի, որ Արցախը նույնպես գոյատևի, մեր պապերը փոխանցել են մեզ, մենք պետք է պահենք, պահպանենք, փոխանցենք մեր հաջորդ սերունդին։ Եթե ինչ-որ մեկը չի ուզում Արցախ, նա անգիտակից է, տգետ է, չի հասկանում, ցավոք սրտի ես շատ-շատ նեղացած ասեմ, թե ես զարմացած եմ մեր մտավորականության լռության վրա։ Ինչու են լռում։ Եթե ազգ չլինի, այ Արցախը եթե վաղը չեղավ, հաջորդ օրը օրինակ էլի, թե կուս որոշ ժամանակ ամիսներ կտևի, երևի թե տարի չտևի, Հայաստանը նույնպես կգնա Թուրքիայի ձեռը, թուրքերի, Ադրբեջանի տիրապետության տակ։ Այն ժամանակ ում ես պետք, այ մտավորական, այ արվեստագետ, ում ես պետք, Ադրբեջանի, թուրքերի, Թուրքիայի, չեմ ընդունում ձեր լռությունը, ամոթ է, երկրի մտավորականությունն է պահում երկիրը, իր խոսքով, իր առաջնորդությամբ, ինչու եք լռել, ամոթ է, խոսեք, դուրս եկեք, մտավորականությունը հենց կազմեք ու պահանջեք, վարչապետ կոչեցյալից, նախագահ կոչեցյալից, ազգային ժողով կոչեցյալներից, պահանջեք, ձեր խոսքը պետք է շատ արժեքավոր լինի, լռել եք, ամոթ է, դուք էլ եք տգետ, դուք էլ չեք հասկանում, թե Արցախը հայկական է, թե ադրբեջանական, ինչպես նրանք են ասում, ճանաչում ենք Ադրբեջանի կազմում, ինչու, ինչու, հորդ Բոստանն է, դա քո սեփականությունն է, որ ճանաչում ես, դարերով եկել, ես չգիտեմ, 5000 տարի ասեմ, 10000 տարի ասեմ, կարող շատ հին է, վերցնի ու տա, ինչ որ մի հատ քոչվոր ցեղի, որ ցեղել չեն դրանք, ազգել չէ, ամոթ է ուղակի, ես մտավորականություն ոտքի կանգնեք, մեր երկիրը կործանման եզրին է, չեք հզգում դա, ամոթ է, եթե չեք հզգում, ես շատ զարմացած եմ, որ մեր մտավորականությունը լուր է, վախենում եք պաշտոնից հանեն, վախենում եք աշխատանքից հանեն, ում է պետ ձեր աշխատանքը, երբ որ վաղը թուրքն է մտնելու, ձեր երեխաներին, ձեր թոռներին, մորթի, բռնաբարի, հայրենիքը կործանի, չզարմանաք, հանկարծ չմտածեք, որ կարող է չլնի, 1,500,000 արեցին, ով մեղադրեց, էդ էլ կանեն, մենք պետք է միասնական լինենք և ուժեղ, եթե մենք ուժեղ եղանք, մեզ ոչինչ չեն կարող անել, և կարծում եք, ինչ է, եթե այս վարչապետ կոչեցյալը չլիներ երկրի ղեկավար, պատերազմ կլիներ, չէր լինի, իհարկե չէր լինի, ինքը եկավ, մահաբեր իշխանությունը եկավ,
Եվ հողեր տվեց, եւ պատերազմ բերեց, եւ կոտորած բերեց. Ինչ եք կարծում, ամոթ չի, ամոթ չի, որ սրան ով ընտրեց, ինչու համար ընտրեցիք, որպես ինչ, մի լուցկո հատիկի չափ ինքը օգու տված կա մեր ժողովրդին, մեր հայրենիքին. Այսօր արցախցի, հայաստանցի մի արեք ամոթ է, ով արցախցի ու հայաստանցի տարբերություն է դնում. Հենց դա մեր կործանման պատճառն է, մեր ազգի է, ծովիսով Հայաստանը միշտ եղել է դավաճան, որ ծովիսով Հայաստանը այսքան ենք մնացել, եւ սա էլ վերջացնենք, վերջացնենք հայը վերջանա, արդեն հայի հարցը կվերջանա ու հանգիստ կապրեք, ես չեմ կարծում. Չեմ կարծում. Այսօր առաջ եք քաշվում խաղաղության պայմանագրի մասին դրույթները. Խաղաղության պայմանագիրը, եթե այն խաղաղությունը, եթե հողերը պետք է տանք ու խաղաղությունը լինի, այսինքն հողերը տալու են կարող ենք խաղաղ ապրել, թշնամու ախորժակը չէ, որ գնալով ավելի դավանում. Նախ եւ առաջ հողերը տալով մենք խաղաղ չենք ապրելու. Երկրորդն էլ, ինքը կարողանում է, ես չեմ հասկանում, դա ի՞նչ ձևի մարդ է, որ կարողանում է բոլորին համոզել. Այս երկու օր առաջ, որ հաշմանդամ, պատերազմի հաշմանդամը երկու ոտքը չունի, եւ ինքը համոզում է, որ բայց ի՞նչ կա, որ հա երկու ոտքը չկա, պրոտեզ կդնեք, պրոտեզ դնում եք, դուք նորմալ մարդ եք. Գնա դու քո կնոջը, քո երեխաների ոտքերը կտրի, պրոտեզ հագեք ու համարվեք նորմալ մարդ. Ես այդ ժամանակ կասեի դու բրավո, բրավո, արեք ինքդ քո ոտքերը կտրի, կնոջդ ոտքերը կտրի, երեխաներիդ ոտքերը կտրի, պրոտեզ հագեք ու համարեք ձեզ նորմալ մարդ. Կապի մեջ եք ձեր բարեկամներ ունեք Արցախում, ծանոթներ, ընկեր, ընկերուհիներ, եւ զրուցում եք նրանց հետ, ինչ վերջին ժամանակ։ Ամեն օր էլ ես զրուցում եմ, ամեն օր էլ խոսում եմ, շատ վատ է վիճակը։ Ինչ են պատմում։ Որ նույնիսկ արդեն ինձ ասում են, հենց երեկ էլ, երեկ չէ, ամեն օր, այս վերջին ժամանակները մանավանդ արդեն չեն կարողանում ապրել։ Գիտեք, հետաքրքիր է, վիճակը շատ ծանր է, բայց մարդիկ, ասենք, բանջարանոցներ ունեն, հողեր ունեն, մշակել են, ինչ-որ ցանել են, արել են, միրգա, բանջարեղենա, կարկուտը, սելավը, եկեք շել տարել է, ամբողջ այգիները տկլոր, տկլոր, ոչինչ չկա, կարծես թե ասացված կա, կարկուտը ծեծաստեղն է ծեծում, հիմա Արցախում այդպես եղավ, կարկուտը ծեծաստեղն է ծեծում, եկավ, ամեն ինչ քշեց տարավ, ջարդեց, փշրեց, քշեց, սելավը, ապշելու բան է, որ մարդիկ ինչ որտեղ սպասում էին, որ կապրեին, ինչ որ կարող էին, ինչ որ մի բան անել, այլևս չկա։ Տեսեք, երբ որ տան անդամներից մեկին մի բան է լինում, տան անդամները չեն կարող չէ լիաթոք ուրախանալ, հարևանները չեն կարող լիաթոք ուրախանալ, մոտիկ հարազատները չեն կարող լիաթոք ուրախանալ, բայց վերջերս շատ չեն փառատոններն ու ուրախությունները մեր մոտ։ Դե գիտեք, փառատոնները, փառատոնի նկատն եմ Գարեջրի փառատոնը, չեմ ի նկատի չունեմ ֆիլմերի, կինոնը, Գարեջրի փառատոնը եղավ, հետո Ծիրանի փառատոնն են գնդեվազում անցկացնում երկով։ Դա կան են այն ժամանակ, երբ որ երկիրը մի փոքր կայունություն ունի, երկիրը մի փոքր լավ վիճակում է,
Ինչ փառատոն։ Ես այսօր ինձ համար փառատոնս որնա։ Այն, չգիտեմ, համերգները ինչ է, ես 18-ը թվից գրեթե 10, այո, 18-ը թվից ճիշտ է, համերգների մասնակցել եմ, բայց իմ սիրտը ոչ ուրախացել է լիաթոք, ոչ կարողացել եմ ինքս համերգներ եմ կազմակերպում ու չեմ կարողացել Արցախյան շարժման 30-ամյակ նշեցինք Արամ Խաչատրյան համերգասրահում շատ մեծ շուկով երբ որ այս ապիկարը արդեն նոր եկած էր Բայց դրանից հետո գրեթե ես համերգ չեմ կազմակերպել։ Մասնակցել եմ համերգներին, բայց չեմ կազմակերպել։ Սիրտս չի ուրախանում։ Փառատոնս որն է։ Եթե այսօր 120,000 հայ սոված է, դեղ չունի, երեխաները ծանր վիճակում են, հղիները վատանում են, սնուն չկա, Ես ինչպես ուրախանամ, եթե որև է մի հատ հայ, նույնիսկ, որ չի ճանաչում Արցախը Հայաստանի զավակ, Հայաստանի զավակն է Արցախը, և այս ապիկար իշխանությունը Արցախին ճանաչում է Ադրբեջանի կազմում, ո՞նց կարելի է հայ անվանել, կարելի է էլ դավաճան, Էլ թուրք, էլ ծախված, էլ ներ, էլ ինչքան վատ բան կա, կարելի է ասել դրանց։ Այսօր եթե մի հավին գողանում կամ խփում են մի հատ շան, մեքենան խփում է շանը, դա դի առաջ են կանգնում։ Բա այս 120,000-ը ձեզ համար ոչինչ է, հեչ արժեք չունի, թե են Էրատո տիկինը, որ ասում է զոհվածները ոչնչի համար են զոհվել, ու բերում եք դրան, ժողովուրդ արթնացեք, ամոթ է, արթնացեք, մենք պետք է երկիրը փոխենք, Մենք պետք է պահանջենք այս ապիկարի հրաժարականը, մենք պետք է պահանջենք այն Արցախի ղեկավար ապիկարի հրաժարականը։ Իդեպ նստացույց էր անում Արցախի ղեկավարը։ Նստացույց էր անում, ի՞նչ նստացույց։ Նա ինչի են նստացույց անում, սրա հետ ձերքի տված այս Ես դրանց անունները չեմ արտաբերում։ Այն առաջի ցույցերի ժամանակ 40-50,000 մեքենաներ լիքը մարդիկա բերել ցույցին մասնակցելու։ Ինքն է եկել է կողքը կանգնել և մասնակցել ցույցին։ Արայիկ Հարությունյանը։ Այո։ Եվ իրար հետ ձեր-ձերքի տված հողերն էլ տվեցին, պատերազմն էլ տանուլ տվեցին, զենք զինամթերքը տվեցին, բանակը ոչնչացրին և դեռ նստած են, իրենց աթոռին կարճած նստած են, այդպիսի երկիր գոյություն չունի, այդ պատմության մեջ այդպիսի երևույթ չի եղել, որ պատերազմը տանուլ տանը, այսպիսի ծանր վիճակում իրենք դեռ շարունակեն նստել երկրի ղեկավարի աթոռին։ Ժողովուրդը ասում է մեզ ընտրել, ժողովուրդն էլ կարող է հեռացնել։ Ժողովուրդը ընտրել է, որտեվ ճանաչված խոսքա, չէ՞, որ իրենք ստեղծել են, որ ժողովուրդի քվեն ստանան։ Եթե դու երկիրը չես տանում ես կործանման, ո՞նց ես նստում։ Ինչու ես նստում։ Շատ-շատ մարդիկ գումարով այո, գնացել են, ձայները առել են։ Ընենց որ այս իշխանությունը հենց նենց չի եկել, մաքուր չի եկել նստել իշխանության աթոռին։ Բոլոր մարզպետներին հրամայած է եղել, որ ամեն մի մարզը այսքան ձայն է բերելու։ Ոնց ուզում ես գլուխդ պատով դուր։ Բեր։
Դա ճիշտ ընտրություն է, դա արդար ընտրություն է։ Եվ ինչքան տգետ, անգրագետ, ինչքան տխմար մարդ կա, փող առել, դրել է գրպանը ու գնացել ձայն տվել։ Ինչպես կարելի է, նստացույց ես ան, նստացույց անում ես ինչ ես, եթե դու այդքան անկարող ես, ինչու հրաժարական չես տալիս, որ նստացույց ես անում, որ ինչ, ամոթ է ուղակի, ամոթ է, հրաժարական տվեք, ամոթ է, անպայման ուզում եք, որ ձեզ մահապատժի ենթարկեն, Ամոթ է, հրաժարական տվեք, Հայաստանի և Արցախի ղեկավարներ, կոչեցյալներ, հրաժարական տվեք, պահանջում եմ, իմ տարիքն էլ է պահանջում, իրավունք ունի պահանջելու, իմ կերպարն էլ, իմ խելքն էլ, իմ այն հնարավորություններ, որ ես տեսնում եմ ինչ եք արել, Ես շատ խիստ պահանջում եմ անհապաղ հրաժարական տվեք։ Ինչ անենք, ինչին եք սպասում։ Արցախի այս իրավիճակից ելնելով Արցախի ժողովուրդը ընդունում է ղեկավարությանը եւ զրուցում եք։ Ես չգիտեմ, ընդունել է ինչ որտեղ, որ բերել են իշխանության։ Իհարկե ընդունել են, որ իշխանության են բերել։ Բայց եթե նորից էլի սխալվեն, էլ ինչ ասեմ, հիմա ասենք, թե ինչ-որ մարդիկ սխալվում են, գնանք կործանվենք, մեր հողերը, մեր ազգը ոչնչանա, մեր հողերը ոչնչանա։ Իրենք էլ կարծում են, երևի դայի կարծում են, որ նստացույցն էլ պայքարի մի ձև է, չէ, որ նստացույցի միջոցով էլ կարող ես աշխարհին ցույց տալ, որ պայքարում ես։ Նստացույց կարող եմ ես անել, դուք անել, այն մյուսը, այն մյուսը։ Իդեպ ես կարայի, ես շատ ակտիվ պետի լինեի, ինչ-որ չապով ես ակտիվ եմ ու պահանջում եմ դրանց հրաժարականը, բայց նստացույց էլ կանեի, բայց ինչ-որ ընտանեկան խնդիրներ կան, որ ես չեմ կարող անում, չեմ կարող ամուսինս անկողնային պարկած է, չեմ կարող թողնել դուրս գալ։ Մտավորականները հացադուլ էին անում, նման պայքարի ձևով կարող ենք մենք Արցախ փրկել։ Ոչ, ոչ, մենք պետք է պահանջենք իրար հետ միասին 200, 300, 400, 500 հազար մենք պետք է դուրս գանք, կառավարական շենքը իբրև ինչ ա եղել ու չգիտես, չգիտեմ փողերը որտեղ ծախսեն, հիմա վերանորոգման է, Բաղրամյան 26, բոլորս դուրս գանք և պահանջենք հրաժարականը, դրանց հրաժարականից է կախված մեր երկրի վիճակը, եթե դրանք մնացին և պատերազմ կլինի, և երկիրը կկործանվի, և Արցախը և Հայաստանը։ Անհապաղ մենք, եթե իրենք հրաժարական չեն տալիս, մենք պետք է ստիպենք, որ հեռանան։ Թե չէ նրանք կարող են նստել ու բոլորն ու ստորագրեն տան, հետո իրենց հոր բոստանն է, Արցախն է, Հայաստանն է, ստորագրեն տան, հա ինչ ա եղել, դե լավ էլի, դե չկա չկա գնանք թուրքերի հետ ապրենք, հա ամոթ։ Այսօր նաև հակառուսական քաղաքականություն է գրում, գնում, երկրում, առիթից օգտվում են այս իրավիճակից և Լավ, շատ կներեք, եթե դուք ձեր ընտանիքում, ընտանիքի ղեկավարը, հա, վերցնում իրա ընտանիքի անդամները, իրա տարածքը, տալիսը հարևանին, գնային մյուս հարևանին ասի արի օգնի, հա, ինչ ես տվել, ինչ ես պատերազմ սարքել, ինչ ես հրահրել պատերազմի, Այդ բոլորի ինքն է արել, չէ, այս տխմար ապիկարն է արել, չէ, իհարկե դե ինքը մենակ չէ, իրա թիմով։
Ինչի համար է զարել։ Արել ես հետո Պուտինին գրում եք, թե բա օգնեք։ Ինչ ես տվել, որ ուրիշին օգնություն ես կանչում։ Նայուք ասի, դուք տվել եք, ես գամ ձեր հարցերը լուծեմ, տենց էլ ասեց քաղաքավարի, տենց էլ ասեց մարդը։ Չտայիք, բա ինչու 90-ականներին էլ այդպես չի ասել։ Ինչու 90-ականներին էլ կանգնած էր Հայաստանի կողքին։ Չնայած պատերազմին էլի ինքը օգնել է, սրանք չեն օգնել։ Սրանք չեն, ոչ օդ են փակել, ոչ զենք են տվել, տարել են եղած զենքերն էլ սաղ հանձնել են թուրքերին, ադրբեջանցիներին։ Այդ ո՞նց հասկանանք։ 90-ականներին էլ թող տենց ասել, բայց չի ասել, կանգնած էր մեր կողքին։ Որտեւ ինքը զգում էր, որ մենք, մեր իշխանությունը գնում է, պայքարում է, որպեսզի հաղթի, հաղթանակներով ինքը պետք է ավարտի։ Ձեր խոսքն ասեցիք և մնացիք գործազուրկ, չէ՞։ Որոշ մտավորականներ նույնպես մի գուցե վախենում են խոսալ այդպես, որպեսզի գործազուրկ չմնան։ Թե որ պարզ էր, ինչ էր կանգնած այդ ամենի հետևում, որ դուք մնացիք գործազուրկ։ Միանշանակ կլինի անպայման, որովհետև ես ընդամենը, ինչպես գիտեք, կոմենտ գրելուց, սասնածառերին քննադատելուց, մեր այն ղեկավար կոչեցյալն էլ, այն անունը չեմ էլ ուզում տամ, այնը սասնածառերից ա եղել, իմացել է, որ ես կոմենտ եմ գրել, դից մի օր եկավ, ասեց, ստեղ մարդ կա, որ չպետի աշխատի, և ինքը դա սարքեց, որ ես հրաժարաբանը, ես դիմում գրեմ, ազատվեմ, և դիմում գրեցի պատվով, դիմում գրեցի ու ազատվեցի, եթե ինքը ղեկավար կոչեցյալ, ինքը սկի ղեկավար էլ չի, խումբը գնում արտասամասքի չի էլ իմանում, գնաց էլ չի գնաց, հարցը նրանում է, որ ինքը պետի ուրախ լիներ, որ ինձ հետ աշխատեր, եթե որև է մեկը չի ուզում ինձ հետ աշխատի, ես ընդհանրապես չեմ ուզում։ Մի գուցե տվյալ մարդը ուրախ լինի ձեր հետ աշխատելու, բայց երբ որ հակախոսում եք, մի գուցե հրաման կգա ինչ-որ մի տեղից, որ այս մարդու հետ չպետք է աշխատել։ Դե եթե ինքը դրան ա կոնկրետ ես իրենին եք, ընդհանրապես, երբ որ մշակույթի գործիչը, դերասան, երգիչը խոսում են, նաև վախենում են մի գուցե խոսալ, որպեսզի չզրկվեն օրվա հացից։ Ես դա ճիշտ չեմ համարում։ Այսօր հացը կերար, հետո որ վաղը թուրքը մտնի երեխուդ մորթի, ի՞նչ ես անելու։ Դե մի գուցե երկար չեն մտածում։ Դե թող չմտածեն։ Թող չմտածեն, թող բերեն, թուրքերին են ալծրել են էլի, ամբողջ Երևանը, այլ ազգի, մուսուլմանները, սիրտս խառնում է։ Երևան չեմ ուզում դուրս գամ, սիրտս խառնում է, այն մաքուր Երևանը, այն որ հայեցի Երևանը, հիմա չես իմանում ինչ ազգեր են հավաքված, կեղտոտ, փնթի, որտեղ պատահի կնստեն, որտեղ պատահի կխոսեն, որտեղ պատահի, ոչ կարելի է Երևանը այդպես տեսնել։ Եկեք մեր հաղորդումը ավարտենք ձեր երգով, Այան, ինչ կերգեր այս օրերին։ Գիտեք, ճիշտ ասած երգելը, ես 91 թվականին, երբ որ ճիշտա մենք շատ ակտիվ ենք եղել Արցախյան պատերազմին, օգնություններ ա, ինչա, բայց նաև այդ տարիներին, 91 թվականին ես գրեցի մի երգ։ Կարոտել եմ քեզ, հայրենի Արցախ, ու այս երգը չէի ուզում երգեի, քանի որ մենք արդեն հաղթանակած համարվեցինք, և ես Արցախ շատ հաճախակի գնում եմ, գնացել եմ, հիմա նորից եկել է այդ պահը, որ այդ երգը ես երգել։ Կարոտել եմ քեզ, իմ հայրենի Արցախ, ժողովուրդ, պենդ կացեք, են նեղ օրեն լեն օր գտյա, հույսով սպասենք, ես սրցավը տանեմ,
աշխատում եմ, պայքարում եմ, որ այո, Արցախս ետ բերեմ և իմ ժողովուրդը լավ ապրի իր հողի վրա, իր արմատների վրա, լավ ապրի։ Ես ձեր կյանքին մեռնեմ։ Ժողովուրդ, իմ սիրելի հայ ժողովուրդ, Հայաստան, Արցախ, Սփյուռք, ուշքի եկեք, ուշքի եկեք, հանկարծ ու հանկարծ չստացվի, որ Ղարս ու Անի, Սուրմալու, Սասուն, ոնց որ հիմա երգում ենք, մտաբերում ենք, հանկարծ չլինի այդպես Արցախ ու Հայաստան չունենանք, ուշքի եկեք, ես ձեզ խնդրում եմ, մի քիչ ձեզանից տարիքով եմ, ասմա մեծը գիտ կանչի, կլոխը եկածա, ինչ որ չափով հասկանում ենք, էլի կյանքը, տեսել ենք, հինա տեսնում ենք, մի քիչ աչքներիդ բացեք, բացեք, տեսեք ինչ է կատարվում, ես ձեզ մատաղեն եմ, միասնական եղեք, բոլորս իրար հետ պահանջենք սրանց հրաժարականը, որպեսզի մեր երկիրը, մեր ժողովուրդը փրկվի։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։